Գիրագի 12 փետրվարի 2017-ին Հավարտ Սուրբ Եվան Մաբադարակին նորին սուրբոծություն դերդեր Արամ առաջին վեհապար հայրաբեդը միապան հայրերու, կրակետ մտավորականներու, բարեկամներու և կրասեր հանրության ներկայության Անտիլիացի վեհարանի դահլիճի մեջ Մեծիդան Գիրիկի օգատոյգոսության Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանով բարգևադրեց երկար դարիներու վաստակ ունեցող մտավորական Վիբակիր և Տադերակիր Արա Արձրունին։ Հանդիսության պացման խոսքը գադարեց Մեծիդան Գիլիկի օգատոյգոսության գրթական հայագիտական բաժանմունքի վարիչ Ժիրայր Թանյելյան, որ հանգիրճ կերպով անդրադարձավ հայ քաղաքականության անտաստանեն ներս Արա Արձրունի ունեցած ներդրումին։ Տբրևանքի դասախոս Գարո Վանեսյան լայնորեն խոսեցավ Արա Արձրունի մտավորականին և քաղաքական վաստակի մասին։ Արա Արձրունի անձի մասին խոսելով անսավ, թե անխիզախ կեցված կունեցող մտավորական է և ճիշտանոր համար է, որ մտավորական է։ Վեհապար հայրաբեդը ընդգծեց, թե Արա Արձրունի անցնող շուրջ 50 տարիներուն հայ ժողովրդին, հատկապես Լիբանանի հայության կյանքեն ներս, իր քրչով ու խոսքով եղավ մեր արժեքներուն, ավանդություններուն, սկզբունքներուն և ցգդումներուն հուշարարը և առաքյալը։ Եղավ ճշմարտության ու արդարության անվեհեր պաշտպանն ու քարոզիչը։ Մեր համայնքեն ներս ունեցավ իր ծառայական ներդրումը, մասնագից դառնալով ասկային դնդեսական, մշակութային ու գրթական մարմիններու, ինչպես նաև կորձոն մասնակցություն բերավ համայնքային ծրագիրներու իրակորձման։ Խոսքի ավարտին նորին սրբությունը Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանով զարդարեց Արա Արձրունի գուրծքը՝ «Արի քնահանդանք անոր քրական փեղուն վաստակին»։ Աբա բարգևադրյալը իր շնորհակալությունը հայտնեց վեհապար հայրապետին։ Հայտնենք, որ շուտով Անտիլիասի դպարանեն լույս պիտի տեսնե Արա Արձրունի ձվեններ վեպը։